Հանրապետությունում շահագործվում է շուրջ 550,000 ավտոմեքենա, 75-80%-ը գազով։ Գազով է աշխատում հասարակական տրանսպորտը, դիզվառելիքով ավտոբուսներից մինչև երթուղային տաքսիներ, անգամ աղպատար մեքենաները։ Գազի վտանգավորության մասին մարդիկ խոսում են այն ժամանակ, երբ դժբախտ դեպք է տեղի ունենում։ Մինչդեռ դա շատ ուղևորների չի խանգարում երթուղայինում հանգիստ նստել գազաբալոնի վրա ու երկար ճանապարհ անցնել։ Սենց երթևեկում է գազի բալոնը, սենց վրա նստած չեք անհանգստանում։ Տրամաքսոնը ճիշտ պիտի ունի։ Ղեկավարությունը պետք է ասկի, ոչ թե ժողովուրդը։ Գազաբալոնները պետք է անպայման լինեն փակված։ Տրանսպորտի և կապի նախարարությունը անցկացնում է միայն միջմարզային և միջպետական երթուղիների մրցույթները օրենքով։ Մեր անցկացված մրցույթների ժամանակ դա խստակույնը ստուգվում է։ Իդեպ ուղևորների հետ զրուցում էինք Երևան Արմավիր երթուղային տաքսիներից մեկում, որը միջմարզային երթուղի է։ Նույնն է պատկերը գրեթե բոլոր երթուղայիներում։ Այս կադրերն էլ ֆիքսված են մայրաքաղաքի երթուղայիներից մեկում։ Էլի գազաբալոնը ուղևորների ոտքերի տակ է։ Պատճառն ըստ ամենայնի գազաբալոն տեղադրողների նկատմամբ հսկողության պակասն է կամ իսպառ բացակայությունը։ Այսպիսի ցանկացած փակ դարպասի հետևում կարող է գազաբալոնների տեղադրման կետ լինել, ուր ցանկացած ոք կարող է ձեր մեքենայի վրա գազաբալոն տեղադրել, քանի որ մեր երկրում ոլորտը լիցենզավորման կամ հավատարմագրման ենթակա չէ։ Կառավարության 2008 թվականի որոշմամբ նախատեսվում էր ավտոտրանսպորտային միջոցի վրա գազաբալոնային սարքավորումների տեղադրման գործունեությունը համարել որպես բարդ ընթացակարգով լիցենզավորվող գործունեության տեսակ, ինչն այդպես էլ չիրականացավ։ Որ խնդրեմ ինձ ցույց տաք։ Սովորական պատենտ բանը անաձեռնեց։ Հա, ուղղակի անաձեռնեց։ Անաձեռնեց, հա, մեխանիկական, ասենք էդի։ Ես կարող եմ տեղադրմանս համար կամ փաստը, որը առանց փորձարկման Ի տարբերություն տեղադրող կայանների, բալոններ փորձարկող լաբորատորիաները պարտադիր հավատարմագրվում են Էկոնոմիկայի նախարարության հավատարմագրման ազգային մարմնի կողմից։ Գործադիրը սահմանել է գազաբալոնների պարտադիր փորձաքննություն հիմնականում 2 տարին 1 անգամ։ Ավել փող տարին 1 անգամ շոգ։ Բայց ավելի լավ չի իմանալը։ Ո՞նց ավելի լավ, բա ո՞նց։ Պետք է սա շահագրգված է, որ եկանք դիտան, որ այսքան ժողովուրդ են ստեղ, պասարինաց, ուտակի դու էլ ես ենց, իմենա դու իր մեջ ես, եսի զրիվ չանք է արդյան։ Պատեն եք ստուգում, մեր ամբոս արկերով պատեն եք ստուգում, կամերով մեզ նրստ ենք ստուգում, ասենք պատերի բարակությունը փորձարկում ենք, այսինքն փորձարկում կատարում ենք, ջրի միջոցով ճնշում ենք տալիս, որպիսի բալոնը հաստատ, ասենք համոզվեք այդ բալոնը արժի, ասենք Գազաբալոնների տեղադրմամբ և փորձարկմամբ զբաղվող ընկերության ղեկավարը դժգոհում է ոլորտում վերահսկողության պակասից։ Այդ պատճառով էլ շատ վարորդներ մեքենաների բալոնները ժամանակին չեն ներկայացնում փորձաքննության։ Երբեն արել 2 տարի առաջ, որտեղ կոնկուրսը 4 տարով է, արդեն 4 տարին է, այդ կոնկուրսի ընթացքում ամեն ինչ արվում է։ Բալոններով, դակումենտներով։ 2 տարի առաջ է կար, հիմա երբ եք պատրաստում նորից գնալ փորձարկման։ 2 տարի հետո, երբ որ 4 տարին կդառնա, որ լրանա։ Կառավարության կարգը այսպես է, որ 2 տարին մեկ բոլոր բալոնները պետք է փորձարկվեն անվտանգության իրանց չափը որոշելու։ Դուք տեղյակ չեք նման բանից, որ 2 տարին մեկ պետք է փորձարկվեն։ Դե մեր կոնկուրսից կոնկուրս է։ Մենք ասում ենք գնա մենք, չեն ասում կարող 20 տարի հետո ասեմ։ Երբ եք վերջի անգամ փորձարկել։ 5-6 ամիս առաջ է եղել։ Իսկ ունեք վկայագիրը։ Գորջան, ուրեմն նման վկայագրերը վարորդին չեն տալիս։ Ուղեգիրը տալիս են գրել։ Ամեն օրնակ ցավորելու պարտադիր ձեզանից պիտի պահանջեն։ Հետի տարին մի անգամ ստուգում են, հետո դերը մնում է իրանց։ Վարորդներից ընդամենը 1-ի մոտ երկար փնտրտուքից հետո գտնվեց գազաբալոնի անվտանգությունը հավաստող փաստաթուղթ։ Սա ևս ապացուցում է, որ դրանով որևէ մեկը չի էլ հետաքրքրվում։ Էսի ապանա, էսի ապանա, էսի տեխտալոննա, ուրիշ իրեքացը փոքր լիստա։ Էսի չիան, տեխասմոտրի զրոյականնա։ Սկախա ճարին, գարի։ Իդեպ կառավարության որոշմամբ տրանսպորտային միջոցի դիմապակում պետք է փակցված լինի մեքենայում տեղադրված բալոնների հաջորդ փորձարկման ժամկետը նշող կտրոն, առանց որի առկայության արգելվում է բալոնների գազալիցքավորումը։ Ընդ որում, իմպերատիվ այս նորմը գործում է 2011 թվականի մարտի 1-ից։ Զարմանալի է, որ դրա մասին թե վարորդները և թե լցակայաների աշխատակիցները մեզանից լսեցին։ Մի կտրոն է կառավարության որոշման համաձայն պետք է դիմապակու վրա փակցված լինի։ Այդ արդեն ես չգիտեմ, այդ մեկ Եթեևի պատահել ա ձեզ մեքենա, որի վրա բամ տես Իդները լավ դիտեք ու չկա։ Առանց այդ ապակուն ենքան բանը փակցրած, որ շովերին ասել տեղ ամնացել։ Նայելու եք փակցրին, որ մենք դառնում ենք Սուզանավի վարորդ։ Լավ, դիտենեն այդ արծա։ Ասենք քիչ պետք է դնեն, որ ասենք
քաղաքի գայինեն էլ կանգնածները ոնց որ ապան են ստուգում, տեղնն են ստուգում, ասենք այդպես կայինը ստեղ ստուգեն, ոնց որ առաջ է ելել, ասենք ստուգեն, մենակ այդ օրենքը հիմա մենք 20% գործում է, բան քաղաքից դուրս։ Խնդիրը կրկին օրակարգային դարձավ վերջերս Գյումրիում արձանագրված ողբերգությունից հետո։ Առաջարկեցինք, որպեսզի փոփոխություն կատարվի կառավարության որոշման մեջ 2006 թվականի եւ ավելացվի մեթան գազ։ Այդ պարբերությունը ավելացնելուց հետո դառնում է միանգամից ավտոմեքենան տեղադրված բալոնով արտադրական վտանգավոր օբյեկտ, որը ասենք գործող տեխնիկական ապահովության ապահովման մասին օրենքի մեկ տարվա ընթացքում պարտադիր պետք է անցնի տեխնիկական ավտանգության փորձարկումություն։ Եթե առաջարկությունն ընդունվի, նախարարությունը կկարողանա վերահսկողություն իրականացնել գազով աշխատող բոլոր մեքենաների նկատմամբ։ ԱԻՆ-ի կառավարության քննարկմանն է ներկայացնելու նաև տեխնիկական լուծում ավտոմատ փականների տեսքով։ Փականներ են, որոնք անմիջապես վթարից հետո փակում են ոսկը գազի բալոնից դեպի մնացած սարքավորումներ եւ այդպես անվտանգ դարձնում արդեն։ Պայթյունի հավանականությունը քչանում։ Տրանսպորտի եւ կապի նախարարությունն էլ առաջարկում է վարչական պատասխանատվություն սահմանել այն դեպքերում, երբ առանց գազաբալոնի անվտանգության կտրոնի լցակայանները լիցքավորում կատարեն։ Համապատասխանաբար լիցքավորի դեպքում վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում նախատեսել ենք վարչական պատասխանատվություն այն կազմակերպության նկատմամբ, որը առանց կտրոնի կլիսկավորի։ Մենք նախատեսել ենք առաջի անգամ մոտ 200 000 դրամի կարգով։ Միջակայությունը փաստում է, տարեկան մոտ 10 զոհ է գրանցվում մեքենայում գազաբալոնի պայթյունի հետևանքով։ Նշված փոփոխություններն ու առաջարկները միտված են դժբախտ դեպքերը, եթե չբացառելուն, ապա գոնե դրանց թիվը կրճատելուն։ Սոնա Դանիելյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանգյուն։